Տիկնեք եւ Բարոնայեք, ձեզ ողջունում է ID Bank-ի հատուկ չվերթը։ Տեղական ժամանակով հանգստի 1-ներ ուժանն է։ Ձեռք բերեք Premium Dasi Visa Travel Card-ը եւ ստացեք ճամփորդական արտոնությունների անսպառ փաթեթ։ Card, քարտեզը բացահայտելու համար։ Մանրամասները ID Bank.am կայքում։ Ողջույն, եթերում կորներն է եւ ձեր հաղորդավար Սամվել Սուրքեսյանը ժամանել ենք Lens հայ-ֆրանսիական ֆուտբոլի կապը բացահայտելու նպատակով։ La football en français. Եթերում կողներն են։ Հայ-ֆրանսիական ֆուտբոլի կապը բացահայտելու նպատակով Ֆրանսիա մեկնեցինք Սարդարապատ ֆուտբոլային ակումբի հետ միասին, որի 6 ֆուտբոլիստներ եւ 2 մարզիչներ Սարդարապատի եւ Լանսի համագործակցության շրջանակում գործողվել են ֆրանսիական ակումբ վերապատրաստման։ Մեր հերթական ֆուտբոլային տրիպի ընթացքում ավանդաբար օգտվում ենք ID Bank-ի Travel Card-ից, որը մեզ միշակ ճամփորդական գոլային փոխանցումներ կատարեց։ Lens մեկնելուց առաջ մի քանի կարևոր նպատակ ունեինք Փարիզում։ Նախ այցելում ենք տեղի հայկական թաղամասը՝ Glen Alfortville, որը ոչ պաշտոնապես կրում է փոքրիկ Հայաստան անվանումը։ Օրինակ Կոմիտասի փողոցով անցնելիս ամեն քայլափոխին մեր երագույնն է։ Գործում են հայկական դպրոց, եկեղեցի, ռեստորաններ, խանութներ։ Գալ Փարիզ եւ չտեսնել Էյֆելյան արտաշա աշտարակը լափոքի հանցագործություն կլիներ։ Տարեկան շուրջ 7 միլիոն զբոսաշրջիկի Փարիզ այցելելու պատճառ հանդիսացող Էյֆելյան աշտարակը տեսնել ցանկացողների շարքում էին նաեւ PSG-ի հետ Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակչի պատասխան խաղի համար։ Ֆրանսիայի մայրաքաղաք ժամանած Դորտմունդի Բորուսիայի երկրպագուները։ Եթերում կոնեան է։ Բայց չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Փարիզից մեկնում ենք Lens, հանգրվանելով ֆրանսիական ակումբի Lagayet մարզաբազայում։ Lagayet-ում առաջին օրը սկսում ենք այսպիսի տեսարանով եւ ծանոթանում ենք Lens-ի մարզաբազայի պայմաններին։ Իդեպ Lagayet ֆրանսերենից թարգմանաբար նշանակում է ածուխ, որն իր ուրույն տեղն է զբաղեցնում նաև մարզաբազայում։ Ժամանակին Lens-ը երկրի հանքարդյունաբերության կենտրոնն էր համարվում։ Bonjour, շատ ուրախ եմ, որ բոլորը հավաքվել եք այստեղ այսօր, ու ես կարող եմ ցուցադրել հայ-ֆրանսիական ֆուտբոլի կապը ու բացառի ռեպորտաժ պատրաստել եմ հատուկ ձեզ համար։ Արդեն երրորդ անգամ է, ինչ գտնվում եմ Lens ֆուտբոլային ակումբում։ Առաջին անգամ, որ եկա, ինձ համար դեռ խորթ էր ամեն ինչ, բայց ժամանակի ընթացքում արդեն այդ երկու շաբաթերում ընտելացա այստեղի մթնոլորտի հետ, ու որ կարողանացնեմ ամենաշատը այդ ըստեի հարգանքներ դիմացինի նկատմամբ, որ ինձ շատ պետք եկավ հետագայիս համար։ Այստեղ ես տեսա, որ խաղացողն ինչ արագ է մտածում, եւ գալով արդեն Սարդարապատ, այդ փորձեցի կիրառել Սարդարապատում, արագ բաժանվեմ գնդակից եւ վստահ եմ, որ կկարողանամ ինձ լավ դրսեւորել։ Bonjour, ça va, bon appétit, bonsoir.
Առաջին օրը թեթև է անցնում։ Սարդարապատցիները հասցնում են զբաղվել նաև այլ սպորտաձևերով. Փոքր թենիսից մինչև սեղանի ֆուտբոլ, մարզասրահից մինչև բռնցքամարտ և թեքբոլ։ Այնուհետև դիտում ենք Լանսի միջև 15 տարեկանների թիմի խաղը, որի հետ դիմակայությունում իր ֆիզիկական տվյալներով առանձնանում էր ապագա Լուկակուն։ Իդեպ, անկախ տարիքից երեխաները շատ հասուն ֆուտբոլ էին ցուցադրում, ինչն արտացոլվում էր յուրաքանչյուր գործողության և շարժման մեջ, կարճ ասած մեծերի ֆուտբոլ փոքրերի կատարմամբ։ Դե իսկ հետո նույն խաղադաշտում մենք ենք փոքրիկ ֆուտբոլային դիմակայություն կազմակերպում, որին մասնակցեց նաև ձեր հաղորդավարը։ Խաղին նախորդած մարզումը նկարահանեցի առաջին դեմքից, Prodigy-ի լեգենդար տեսահոլովակի ոճով։ Le football en français. Արի, արի, արի։ Ինչ ունի կանում։ Ինչ որ։ Ես չեմ ասի։ Եհապե դի քոննա։ Դու քո մտքի հավաքի։ Դե ապե ինչ տպավորություններ ունես, խոսքի ինչ ես սովոր էստեղից։ Հա ինչ է սովորել հանգիստ ասա։ Հիմա ակադեմիայում տենում ես, ծերո բարևում ես։ Հա, բա այդի պիտի անես։ Ա հարգանք այդի։ Բա մարզի չես տենում, այդ ու սավ ինձ հերթով ծերո բարևում ես։ Բայց պետք է անես, բայց պետք է սովորես։ Դա մենակով ֆուտբոլը չի, դա մարդկային է։ Ես արդեն երկրորդ անգամ եմ գալիս Լանս ֆուտբոլային ակում Ֆրանսիա։ Ստեղի ֆուտբոլը շատ է տարբերվում Հայաստանի ֆուտբոլից։ Ստեղի տղերքը շատ պատրաստված են, ավելի ինտենսիվ ապարունքներ են գնում եւ ավելի արագ են ստե մտածում, քան մեր Հայաստանի ֆուտբոլի երեխաները։ Իսկ դու ո՞նց ես անցնում ֆուտբոլը։ Ես լուրջ եմ մոտենում ֆուտբոլին, չեմ գալիս զբաղվելու համար կամ ժամանակ ասկացնելու համար։ Ինչ նպատակ ունես ֆուտբոլում։ Ուզում եմ դառնամ հայտնի ֆուտբոլիստ։ Պատրաստ ես քեզ շատ բաներից զրկես, որ դառնաս բարձրակարգ ֆուտբոլիստ։ Հա։ Եթերում կորներն է։ Լյագայեթ մարզաբազան գտնվում է Լանսի արվարձանում։ Երեկոյան ամբողջ խմբով զբոսնելով մեկնեցինք Լանս։ Տղեկ ջան, ուղեկ գնում։ La Lons? Դեպի bus station։ Խոս, հապե ֆրանսերեն խոսացեք, ֆրանսերեն մի քիչ bus station։ La station de bus։ Session. Elle va courir. Courir, ailleurs. 1 hour later. 3 hours later. 2 հագեցած օրն ավարտում ենք բարձր տրամադրությամբ։ Եվ փոխում ենք այս պահին Բոլոգովս գաղում ենք այս ավտոբուսը գրայո ավտոբուսը գաղում ենք Սարդարապատը դեպի ավտոբուսը մեկնում եւ Լագայեթ Բարձես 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 հենց հիմա բոլորը մտնում ենք հելո բոնժուր միսիե միսիե մտեք մի քիչ շարագացեք միսիե հա շարագացեք շարագացեք շա հասանք մենք փրկված ենք օրը փրկված է եւ մենք վաղը կմարզվենք եթե հեմ կողնիր Երկրորդ օրվա մեկնարկը մեր սենյակի պատուհանից նույնպես հետաքրքիր էր։ Իր հերթական մարզումներ անցկացնում Լանսի գլխավոր թիմը։ Վիգեն, quickly, Վիգեն, quickly, quickly. Rapid move. Ոչ վաղցար արդեն բա։ Դարա ինչ է։ Ինչ։ Ինչ արծվին հետ պատասխան։ Բարև բոլորին։ Լսում եմ։ Այսի պտի հակցն էիք նոր։ Պատրաստ ես։ Պատրաստ ես։ Ինչպես միշտ։ Այսքան նրախ պետք է կարաս հետ գիրես արդեն։ Տարբերությունները մարուկների մեջ են, բայց այդ մարուկները ֆուտբոլում շատ կարևոր են, կարծում եմ։ Մոտով խաղն է, տակտիկան է, ստրատեգիան է, ամեն ինչ այդ մարուկների մեջ է։ Իմ համար էսի շատ լավ փորձ է, շատ մեծ հնարավորություն այն ուրիշ երկրում ցույց տալու, եվրոպական երկիրը շատ մեծ
հնարավորություններ կան ստեղ։ Երկար տարիներ չի եղել ոչ մի պրոֆեսիոնալ թիմ Արմավիրում, ու Սարդարապատը շատ լավ նախագիծ էր մեր բոլորիս համար, որտեղ բոլոր երեխաները ունեն հնարավորություն խաղալ մեծ ֆուտբոլ։ Հայաստանի հավաքականի եւ ֆրանսիական մի շարք ակումբների նախկին հարձակվող Էրիկ Ասադուրյանը ներկայումս Լանսի ակադեմիայի տնօրենն է եւ համակարգում է ֆրանսիական ակումբի եւ Սարդարապատի ակադեմիաների միջև համագործակցությունը։ Էրիկը սիրով համաձայնեց մեզ համար Լանսի մարզադաշտով տուր կազմակերպել։ ՀԱ 1933 թվականին կառուցված Բոլար Դելելիս մարզադաշտն արդեն ավելի քան 90 տարի է Լանսի տունն է։ Ստադիոնը տեղավորում է շուրջ 38,000 ֆուտբոլասեր, ինչը մոտ 7,000-ով ավելին է, քան քաղաքի բնակչությունը։ Չնայած այդ փաստին, Ֆրանսիայի ընթացիկ առաջնությունում ներկայումս 6-րդ տեղը զբաղեցնող Լանսի տնային խաղերին Բոլար Դելելիսը միշտ լեպլեցուն է։ Մտնոլորտը տպավորիչ։ Ուշագրավ Stadium Tour-ից հետո զրուցում ենք Էրիկ Ասադուրյանի հետ։ Alors, c'est un projet qui est aujourd'hui bien construit. Il est bien établi. Il y a des bonnes bases. Et le plaisir que l'on a, et notamment moi en tant qu'éducateur ou directeur de centre de formation, c'est de voir la bonne évolution des joueurs de Sardarapat et les éducateurs du FC Sardarapat. Avec ses vannes, elle est toujours aussi belle. C'est déjà une belle aventure humaine avec ses vannes. C'est le fait d'avoir une personne qui a cru à ce projet et qui l'a créé. Et quand on voit l'énergie que ses vannes produit pour ce projet, nous on fait que le suivre et avec beaucoup de plaisir. Yeterum Kornene. Մարզաբազա վերադառնալուն պես որոշեցինք հատուկ ձեզ համար մրցույթ կազմակերպել։ Այս թողարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր, թե մեր ֆրանսիական ռեպորտաժի որ դրվագն էր քո կարծիքով ամենաուշագրավը։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր եւ Լանսի մրցանակը։ Ֆրանսիական ակումբի ակադեմիայի պատանեկան թիմի խաղային կոմպլեկտը։ Մրցույթի վերջնաժամկետը մայիսի 22-ն է, ժամը 22:00։ Նարջան արի Արի։ Կարի քեզ խոսում։ Տակացրել եմ քո համար, նստի։ Նա փոխանցիր քո միկրոֆոնը։ Bye bye microphone։ Ուրիգինես լեհտա։ Աջողություն։ Աջողություն։ Լորդես, ես Լանսում գտնվում եմ արդեն երկրորդ անգամ։ Շնորհակալ եմ Լանսին, ես Սարդարապատին, որ իրենք ունեն համաձայնություն եւ երեխաներին կարողանում են տեղափոխել արտերկիր եւ վերապատրաստել։ Սարդարապատի ու Լանսի տարբերությունները այդքան էլ մեծ չեն, ուղղակի Լանսում ավելի ինտենսիվ է պարամունքներ ընթանում։ Երբ որ Հայաստանի հավաքականի կազմում ես խաղում, հասկանում ես, որ արդեն դու հասնում ես քո ուզածին, ուտեղ սխալ վերը տարբերակ պետք է չունենաս, որովհետև դու ներկայացնում ես քո ազգը։ Եթերում կորներն է։ Եկավ ամենապատասխանատու օրը։ Սարդարապատի ֆուտբոլիստները միացան Լանսի պատանեկան թիմերին։ Մարզումները սկսված են։ Պարամունքները լավ են աստում ու փորձում ենք հարմարվել թիմին, որտեղ ավելի արագ ուժով են խաղում, պասերը ավելի ձիգ, որակով, տեխնիկան ավելի զարգացած է, փորձում ենք հարմարվել թիմին։ Բոնժուր, ժտեմ, մերսի։ Համար դժվար էր, որովհետև իրանց հետ դեռ չէի պարապել, չգիտեի իրանց խաղաոճը, իրանց խաղաոճը արագ ուժային խաղն է,
Ես էլ դեռ տենց չէի խաղում։ Հիմա փորձում եմ միանց հետ ընտելանալ, համագործակցել թիմի հետ ու միանց հետ հավասար խաղալ։ Մեր Racing Club de Lens partnership որ ունենք միասին, բայց մեր դնորեն ընդեղ Ժոզեֆ Ուղուրյանն է եւ մեր technical director, academy director Էրիկ Ասադուրյանն է։ Ինքը շատ լավ գիտի ոնց կարող ենք երեխաները օգնել, որ լավ սովորում են եւ կդանենք իրենց մինչեւ professional level։ Այսքա մեզ համար շատ կարեւոր է։ Ահա այսպիսին է հայ-ֆրանսիական ֆուտբոլի կապը կորների աչքերով։ Արդեն հուլիսին Սարդարապատի ջանքերում Հայաստանում կկայանա Մադրիդի Ատլետիկոյի ակադեմիայի հավաքը, ինչը կնպաստի նաև հայ-իսպանական ֆուտբոլային կամուրջների կառուցմանը։ Հուսով ենք հավանեցիք մեր ռեպորտաժը։ Եթե այո, ապա դիտեք, լայքեք, առաջարկեք ձեր ընկերներին եւ տարածեք տեսանյութը։ Իսկ մենք ձեզ ինչպես միշտ կասենք, մերսի բոկու կորների ստաներ։ Դուք ամենալավն եք։ Սարդարապետ! Եթերում կորներն է։